Եթերում ազատ լուրերն է, ես Լուսինե Զարայլյանն եմ, բարև ձեզ։ Մեկնարկել է ազգային ժողովի 8-րդ գումարման առաջին նստաշրջանի հերթական նիստը։ Այժմ քննարկում է կառավարության ծրագիրը, որը ներկայացնում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2021-ից 2026 թվականի գործունեության ծրագիրը կառավարությունն ընդունել է օգոստոսի 18-ին, այն կազմված է 6 մասից. անվտանգություն և արտաքին քաղաքականություն, տնտեսագիտություն, ենթակառուցվածքների զարգացում, մարդկային կապիտալի զարգացում, իրավունք և արդարություն, ինստիտուցիոնալ զարգացում։ Ունեմ Դաշին քլեքել է նիստերի դահլիճնի նշան բողոքի խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, մինչև դահլիճը լքելը հայտարարել էր, որ կվերադառնա ժողովին հուզող հարցերի պատասխանները ստանալու և կառավարության ծրագրում ներկայացված կեղծիքները բացահայտելու համար։ Նիկոլ Փաշինյանը ելույթի սկզբում անդրադառնալով երկրի շուրջ ձևավորված բարդ իրավիճակին խոսեց նաև դրանց պատճառների մասին։ Նա ընդգծեց, որ կառավարության 2021-ից 2026 թվականների ծրագիրը ներկայացվում է արտառոց պայմաններում, իսկ պատճառները բազմաթիվ են։ 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները, պատերազմի 3773 զոհը, 243 զինվորի անհայտ լինելու հանգամանքը, գերեվարված զինվորները, հազարավոր տեղահանվածները Արցախում և Հայաստանում ստեղծված բարդ սոցիալ-տնտեսական վիճակը, Հայաստանի ինքնիշխան տարածք, ադրբեջանական զինված ուժերի ապօրինի ներխուժման հետևանքով Սոտք Խոզնավար հատվածում առկա ճգնաժամային իրավիճակը, նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո ապարբերական խախտումները և դրանց հետևանքով նոր զոհերի առկայությունը, միջազգային լարվածդրությունը, կորոնավիրուսի համավարակը։ Այդուհանդերձ Փաշինյանը հույս հայտնեց, որ կառավարության ծրագրի քննարկման մթնոլորտը համապատասխան կլինի այդ օրակարգին, որի առաջ կանգնած է երկիրը։ Կողմերը զերծ կլինեն հայ հոյանքներից, կհնչի միայն առողջ քննադատություն։ Այս քննարկումը, սակայն, պիտի լինի ոչ միայն խնդիրների ու մարտահրավերների արձանագրման, այլև դրանց պատճառների ու ծագումնաբանության մասին, և ամենակարևորը, պիտի լուծման ուղիներ նախանշի կարճաժամկետ, միջնաժամկետ, նաև ռազմավարական հեռանկարի առումով, որովհետև ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ճակատագրական ու շրջադարձային հանգրվանում մի կետի վրա, որտեղից շարունակությունը վճռորոշ է լինելու մեր պետության և պետականության համար։ Եվ ես հույս ունեմ, որ այսօրվա քննարկման ոճաբանությունը, բովանդակությունը, դրա խորությունն ու մթնոլորտը համապատասխան կլինի այն օրակարգին, որի առաջ այսօր կանգնած է մեր երկիրը։ Համենայն դեպս մեր քաղաքական թիմը տրամադրված է այդպիսի քննարկման, որտեղ բացակա է վիրավորանքն ու հայ հոյանքը, հնարավորինս քիչ է աղմուկը և հնարավորինս շատ է փաստարկը, վերլուծությունը, այո քննադատությունը, որը սակայն բանավեճ է ենթադրում և ոչ թե վիճաբանություն։ Հայաստանի շուրջ հնարավոր է բարենպաստ միջավայր ձևավորել շնորհիվ տնտեսական և տրանսպորտային ապաշրջափակման։ Սա լրջագույն հնարավորություն է Հայաստանի համար ճեղքելու 30 տարի շարունակվող շրջափակումը։ Գործընթացը բարդ է լինելու և լի ռիսկերով։ Ադրբեջանն արդեն խեղաթյուրում է և սրում է մթնոլորտը միջանցքների մասին ապակառուցողական և սադրիչ հայտարարություններով, նկատեց Փաշինյանը և մեկ անգամ ևս ընդգծեց, որ ոչ նոյեմբերի 9-ի, ոչ հունվարի 11-ի հայտարարություններում խոսք անգամ չկա միջանցքի մասին։ Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու հաջորդ կարևոր գործիքը և հարթակը հունվարի 11-ի Երակոմ հայտարարության հիման վրա և նոյեմբերի 9-ի հայտարարության հիման վրա տարածաշրջանային տնտեսական և տրանսպորտային ապաշրջափակման նպատակով ձևավորված Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի աշխատանքային խմբի գործունեությունը ակտիվացնելն է և կոնկրետ արդյունքներ արձանագրել։ Կառավարությունը այս աշխատանքային խմբի գործունեության մեջ տեսնում է լրջագույն հնարավորություն ճեղքելու Հայաստանի Հանրապետության շուրջ 30 տարի շարունակվող շրջափակումը։ Իհարկե, սա ամենևին էլ պարզ գործընթաց չէ, և այն սրվում է ինչ-որ միջանցքների մասին ադրբեջանական կողմի ապակառուցողական և սադրիչ հայտարարություններով։ Բազմիցս ասել եմ, որ ոչ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության վերաբերելի հոդվածներով, ոչ հունվարի 11-ի հայտարարության մեջ, որը ամբողջությամբ կոմունիկացիաների բացման մասին է, որևէ արտահայտություն, հղում, ձևակերպում չկա Հայաստանի տարածքով միջանցքի ստեղծման մասին։ Խոսքը ուրիշ բանի մասին է։
Ինչպես Հայաստանը, Ադրբեջանի տարածքով պիտի ճանապարհ ստանա Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության հետ տրանսպորտային հաղորդակցության համար, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի տարածքով պետք է ճանապարհ ստանա իր արևմտյան շրջանների Նախիջևանի հետ տրանսպորտային կոմունիկացիոն հաղորդակցության համար եւ այս մասին մի քանի անգամ խոսելու առույթ ունեցել է։ Բայց միևնույն ժամանակ մենք չենք երկել եւ չենք երկում, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման որոշակի ռիսկեր պարունակում է Հայաստանի պետական շահերի համար, եւ սա է պատճառը, որ կառավարության ծրագրում նշել ենք, որ ապա շրջափակումը պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկը, միաժամանակ այս գործընթացը չի կարող տեղի ունենալ Հայաստանի ու Արցախի այլ անվտանգային եւ կենսական շահերի հաշվին։ Սա իհարկե միանշանակ ճիշտ է եւ նույնիսկ անքննելի, բայց պիտի նաեւ պատասխան տանք մեկ ուրիշ հարցի. Իսկ կարող է այդ գործընթացը տեղի ունենալ միայն Հայաստանի Հանրապետության շահերի հաշվառումով, անտեսելով տարածաշրջանի երկրների շահերը կամ առանց այդ երկրների շահերը հաշվի առնելու? Սա է թերևս ֆունդամենտալ հարցը, որ վախենամ մեր անկախության 30-ամյա պատմության մեջ այնքան էլ հաճախ չի հնչել։ Իսկ անդրադառնալով սահմանազատման և սահմանագծման գործընթացներին, Փաշինյանը հայտնեց, որ անհրաժեշտ է օր առաջ սկսել այն։ Գործընթացը էական նշանակություն կունենա տարածաշրջանային կայուն միջավայրի ձևավորման վրա։ Նա հիշեցրեց, որ սահմանազատման աշխատանքները 1997 թվականից մինչև օրս շարունակվում են նաև հարևան Վրաստանի հետ, և հույս հայտնեց, որ այն բարեհաջող կավարտվի։ Սակայն բարդ է իրավիճակը Ադրբեջանի դեպքում։ Շատ ավելի բարդ է Ադրբեջանի պարագան, բայց ինչպես ապրիլ-մայիսին, այսպես էլ հիմա համոզված եմ, որ Ադրբեջանի հետ անհրաժեշտ է օր առաջ սկսել սահմանազատման և սահմանագծման աշխատանքները, և ցավում եմ, որ ներքաղաքական աղմուկի պատճառով գարնանը հնարավոր չեղավ հասնել նախանշված լուծումների։ Այսօր իհարկե անկայուն իրավիճակը հայ-ադրբեջանական մի շարք սահմանային հատվածներում լրջագույն խոչընդոտ է սահմանազատման և սահմանագծման աշխատանքները մեկնարկելու համար։ Եվ ես կարծում եմ, որ չափազանց տրամաբանական է, մասնավորապես ՍՈՏ խոզնավար հատվածում, թե հայաստանյան, թե ադրբեջանական ստորաբաժանումների սահմանային գծի նկատմամբ հայելային ետքաշումը, որպես ուղենիշ ունենալով խորհրդային միության ժամանակ փոխադարձ համաձայնեցված քարտեզները։ Այս նույն սկզբունքով աշխատել ենք հայ-ադրբեջանական տեղ մեղրի հատվածում սահմանային։ Քնչական կոմիտեն նախագիծ է դրել շրջանառության մեջ, որով առաջարկվում է համաներում կիրառել ոչ մեծ և միջին ծանրության հանցանք կատարելու համար կասկածվող, մեղադրվող կամ այդ հանցանքը կատարելու համար դարտապարտված անձանց նկատմամբ, որոնք մասնակցել են Արցախյան 44-օրյա պատերազմին։ Նախագծով առաջարկվում է համաներում կիրառել նաև ռազմական գործողությունները դադարեցնելուց հետո, մինչև ռազմական դրության ավարտը 2021 թվականի մարտի 24-ը, զինվորական ծառայության կարգի դեմ ուղղված հանցանք կատարելու համար պարտված զինծառայողների նկատմամբ։ Նախագծում նախատեսվել է, որ համաներումը կիրառվում է նաև մինչև առաջարկվող օրենքն ուժի մեջ մտնելը հետախուզման մեջ գտնվող այն անձանց նկատմամբ, որոնք մինչև 2022 թվականի փետրվարի 1-ը ներառյալ կամ ովի կներկայանան քրեական հետապնդման մարմիններ, իսկ եթե գործը դատարանի վարույթում է, ապա դատարան։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը Ռուսաստանի Պատրիոտ կենտրոնում օգոստոսի 23-ին մասնակցել է Արմիա 2021 ռազմաարդյունաբերական ցուցահանդեսին և միջազգային բանակային խաղերի բացման արարողությանը։ Նույն օրը պաշտպանության նախարարը հանդիպումներ է ունեցել Ռուսաստանի խոշոր ռազմաարդյունաբերական ընկերությունների ղեկավարների հետ, քննարկել երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Արշակ Կարապետյանն այնուհետև հայ-ռուսական ռազմատեխնիկական գործակցության հարցերը քննարկել Ռուսաստանի ռազմատեխնիկական
տեխնիկական գործակցության դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևի և Ռոսոբորոն էքսպերտ ընկերության տնօրեն Ալեքսանդր Միխեևի հետ։ Ռուսաստանի փոխվարչապետ Յուրի Բորիսովը չի բացառել Աֆղանստանի հետ սահմանակից հապ կանդամ երկրներին արտոնյալ գներով սպառազինության մատակարարումների հնարավորությունը։ Նա նշել է, թե կանեն հնարավորը հարավային սահմաններն ամրացնելու համար։ Ավելի վաղ Ռոսոբորոն էքսպերտի գլխավոր տնօրեն Ալեքսանդր Միխեևը հայտարարել էր, որ Ռուսաստանը պատրաստ է Աֆղանստանի հարևան երկրներին զենք մատակարարել, եթե թալիբները սպառնալիք դառնան այդ երկրի համար։ Լեհաստանը միգրանտների հոսքի պատճառով նոր 2.5 մետրանոց արգելապատ կկառուցի Բելարուսի հետ սահմանին։ Ներկայում գոյնություն ունեցող սահմանի արգելապատը հնացել է և անցնում է Բելարուսա-Լեհական սահմանի սահմանափակ տեղամասով։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ սահմանապաներին օգնելու համար ուղարկվել է 1000 լեհ զինվոր։ Լեհ սահմանապաների տվյալներով օգոստոսի սկզբից ի վեր Բելարուսի հանրապետությունից սահմանն անօրինական փորձել է հատել ավելի քան 2000 մարդ։ Միջազգային մյուս լուրերն ամփոփ տեսաշարով։ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է Թուրքիայի հետ կնքել S-400 զենիթահրթիռային համակարգերի նոր խմբականակ մատակարարելու պայմանագիր։ Ըստ ռուսական Ռոսոբորն էքսպորտ ընկերության գլխավոր տնօրենի, Թուրքիայի հետ բանակցություններն արդեն եզրափակիչ փուլ են մտել։ Կալաշնիկով ընկերությունը թողարկել է նորագույն MP155 Ultima Smart ինքնաձիգի սերիական տարբերակ, որն աշխատում է բջջային սարքերի միջոցով։ Նշվում է, որ խելացի ինքնաձիգի գլխավոր առավելություններից մեկն այն է, որ զենքը կարողանում է սովորեցնել իր սեփականատիրոջը։ Ինքնաձիգի վրա տեղադրված է ժամացույցով, կողմնացույցով, տեսագրող սարքով և փամփուշտների քանակի ցուցիչով մշակիչ։ Թեհրանում Ռուսաստանի դեսպանը հայտարարել է Պարսից ծոցում 2021 թվականի վերջին և 2022 թվականի սկզբին Ռուսաստանի, Իրանի և Չինաստանի համատեղ ռազմածովային զորավարժությունների մասին։ Նպատակը միջազգային նավերի անվտանգության ապահովման և ծովահենների դեմ պայքարի գործողությունների կիրառումն է։ Նախատեսվում է մրցույթ անցկացնել Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, Հնդկաստանի, Սիրիայի ու Վենեսուելայի զինված ուժերի ջրասուզորդների թիմերի միջև։ Միացյալ Նահանգներն անվճար տարբեր երկրներ է ուղարկել կորոնավիրուսի դեմ ավելի քան 110 միլիոն դեղաչափ պատվաստանյութ, դրանցից 23 միլիոնը հարավարևելյան Ասիայի պետություններ։ ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսը նշել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մտադիր է ձգտել առողջապահության համաշխարհային համակարգի ամրապնդմանը, նաև պայքարել նոր վիրուսների դեմ, որոնք կարող են հայտնվել ապագայում։ ԱՄՆ Թենեսի նահանգի Համֆրիս շրջանում տեղի ունեցած ջրհեղեղի հետևանքով մահացածների թիվը հասել է 22-ի, տասնյակ մարդիկ համարվում են անհետ կորած, որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Հորդառատան ձրևների հետևանքով առաջացած ջրհեղեղները գյուղական շրջաններում վնասել են ճանապարհները, բջջային կապի աշտարակներն ու հեռախոսագծերը։ Ֆրանսիայի հյուսիսում գտնվող Բոնդյու օդանապակայանի մոտ ինքնաթիռի կործանման հետևանքով զոհվել է առնվազն 2 մարդ։ Հրշեջ ծառայությունից հայտնել են, որ գետնին հարվածելուց հետո ինքնաթիռը սկսել է այրվել։ Նախնական տվյալներով ինքնաթիռում եղել է օդաչու հրահանգիչն ու նրա աշակերտը։ Դեպքի վայրը ուղարկվել Հրշեջ փրկարարական 37 հաշվարկ։ Թալիբան շարժման ներկայացուցիչ Սուխայել Շահինը հայտարարել է, որ օտարերկրացի զինվորականները պետք է մինչև օգոստոսի 31-ը լքեն Աֆղանստանը, թեև ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտնել էր, որ ամերիկյան զորքերը կհեռանան ամռան վերջին, այժմ պնդում է, որ զորքը կլքի Աֆղանստանը տարհանման ավարտից հետո։ Ըստ Շահինի, սա արդեն կարմիր գիծ է։ Եթե ամերիկյան զորքերը շարունակեն մնալ իրենց տարածքում, դա կնշանակի օկուպացիայի երկարաձգում։ Մարոկոյի իշխանությունները մինչև հոկտեմբերի 31-ը երկարաձգել են արտակարգ սանիտարական դրության ռեժիմը, որը սահմանվել էր 2020 թվականի մարտի 20-ին կորոնավիրուսի պանդեմիայի տարածմանը հակազդելու համար։ Վերջին տվյալներով Մարոկոյում համաճարակի սկսվելուց ի վեր վարակվածների ընդհանուր թիվը գերազանցել է 813,000-ը։ Օգոստոսի 23-ին կատարվել է 80 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 5 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդության պայմանին ստացոնյար բուժում է ստանում 35 վարակակիր։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։
Օգոստոսի 24-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 238,422 դեպք, որոնցից 224,719-ն առողջացած, 4,768-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7,787 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 6,559 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 537 նոր դեպք, ունենք 226 առողջացած 6 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1148 է։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունը, իսկ այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք մնալ մեզ հետ, կհանդիպենք։